Pastorul amena barsărașcian span, vor recavarum de ambos procese, xan mic septembrie, hostața vor, voreve, vosticani, orinea campahanci, ci el. Asim că orinea campahanci, barsărașcian span pătitar. Inci vor miciocov, tecus barsăra zainelov. Pastorul asela vor voci mi orinea campahanci, ci el. Iscmes, es harțov, megadrămen. Հարդանասներ կո հոտվացով, որ իր մեջ ներառում է, որ ոստիկանի օրինական պահանջին չեն թարգվելը, հասարակական կարգը խանգարելը։ Հիմա չեմ անում մեզ ինչի են կանչել ստե, ու մնացածներին ինչի համար պտի կանչեն, եթե ոստիկան ինքնախոստովանականով ասելա, որ տենց բան չի եղել։ Սպասենք համենայն դեպս գործը դատարանում, երևի սաղս էլ կհարցաքննեն, թե որոշումը ինչ կլինի, արդեն թողնում ենք դատավորներին։ Ըստ էության, երբ ձեզ բերման են ենթարկում, դա նշանակում է, որ ոստիկանի օրինական պահանջը չեք կատարում։ Այո։ Հենց այդ հիմքով եմ դատարանը քննելու այսօր ձեզ վարչական տուգանքի ենթարկելու հարցը։ Ուրեմն ես ասեմ, մոտավորապես դուք լավ գիտեք, որ 7-8 լրատվամիջոց կար, եւ մենք ծնողներս դեղ էինք, որևէ մի լրատվամիջոց ֆիքսելա, որ որևէ ոստիկան մեզ օրինական պահանջա ներկայացրել։ Սաղը տեսակ, որ քոլերի տակ, ծառերի տակ պահկված, մի անգամուց հարձակվեցին ծնողների վրա, սկզբից հայր ծնողների, այնուհետև մամաների վրա, առևանգեցին, ես միշտ ասել եմ, նրանք առևանգել են, եթե ոստիկանները այդքան դուխ ունեն, այդքան համարձակ են, թող գնան հակառակ կողմից 10 զինվոր առևանգեն, բերեն մեր հայ 10 զինվորի հետ փոխանակեն։ Ես այդքան բան ասեմ, եթե այդքան հզոր են իրանք, այդքան ունակ են, այլ ոչ թե գան, որ թե կորիս ծնողներին առևանգեն։ Նորից եմ ասել, ամոթ եմ ասել ու ասում եմ ամոթ ձեզ, ամոթ ձեր կերած կաթին, ամոթ այն ազգանն, որ գրված է ձեր անձնագրում։ Դուք հայ չեք, չեք եղել ու չեք էլ կարող լինել։ Սպասենք դատավարը, տենանք ինչ կորոշեն, համենայն դեպս այսօր երկրորդ դատնա։ Ձեզ էլ է, չէ՞, վարչական տուգանքի ընդհատելու մասին որոշում եկել, ձերը ինչ հիմքով է։ Ուրեմն նույն լրիվի դիսել, նույն հիմքով, նույնիսկ անունները, որ արտագրել են, այնքան անգրագետ են, դե բանը ասես, չէ՞, այն գերագույն, այն մարդը, որ նստած ան, դե ասես, չէ՞, մեզ գրագետ ոստիկան պետք չէ, այնքան անգրագետ են, չեմ անում, հետո ո՞վ ա գրել։ Մի աղջիկ էլ է, փող գնդապետ է, գնդապետ է, Ֆիդանյանի հրահանգով որպես վստահելի անձնավորություն է գրել, ուղարկել։ Ուրեմն անուններն են շփոթում, մի տեղ Վահիդ է գրած, մի տեղ Գարեգին է գրած, չեմ անում էլի, ասինքն այնքան են հապճեպ արտագրել մեկը մյուսից, որ չեն էլ հասցրել, գոնե իրանց գրածը մի անգամ կարդան։ Սովորաբար որ մի բան գրում են, պետք է կարդան տարասխալները, բառասխալները ուղին, այնքան հապճեպ մեկը մյուսին տպել են, ոնց են ասում, շպտպ անելով գրել, ուղարկել են, ամբողջը սխալ է, տեքստը սխալ է, նույն 182 հոդվածը ոստիկանի օրինական պահանջը չկատարելն ու հասարակական կարգը խանգարելը։ Հոլանդի էլ չեմ ասեմ, որ ինչ որ սվետաֆորների բանի ճանապարհներ բան են, մեքենաներ են խանգարել, ինչ են կարել, ոնց են կարել, դա էլ չեմ ասում։ Էսա անպայման, անպայման մենք պետք է, անպայման մենք պետք է մեր ներկայությամբ, մենք պետք է մասնակից, բա ինչի՞ մարենք, որ ծնողները ուշանում են, էսա լրիվ իրար հետ կբարձրանա։ Հունվարի 28-ին, երբ Նիկոլ Փաշինյանը Եռաբլուր այցելեց, կրկին զոհվածի ծառայողների ծնողները բոյկոտեցին և բողոքի ակցիա էին իրականացնում ըստ էության։ Ոստիկանության գործողությունները ինչպես կգնահատեք, կարմիր բերետավորները կարծես թե չէին երևում այնտեղ։ Գիտես, արդեն իրանք իրանց արածից երևի թե ամաչում են կամ վախում են, գիտեն, որ մենք ասել ենք, չէ՞, որ մենք միշտ հետևողական ենք լինելու։ Մենք ասել ենք, որ իր մուտքը Եռաբլուր, այդ մարդու մուտքը Եռաբլուր մեր տղաների համար չեն ուզում ուղղակի, չսպասված հյուր է ինքը մեր տղաների համար։ Մենք նորից եմ ասեմ, ծնողներով և խնկարկում ենք, և իրանց տոնը շնորհավորել ենք, մեկս մյուսի տղաներին, գնացե շիրիմներին շնորհավորել ենք, ամեն ինչ, որ մեզանից հասնում ենք արել ենք, բայց ինքը իրավունք չունի թեկուզ 10 մետր հեռավորության վրա մեր տղաների նկարների նայելու։ Նա պետք է երես չունենա, որ նայի, դե դրա համար էլ երևի էլի ուզում էր, որ երևի թե ուզում էր, մոռացա ասեի, ուրեմն ասեմ, որ գիշերը մենք դիպուկահարների էլ հանդիպեցին քաղաքացիական հագուստով, չեմ անեմ, ինչքան են վախենում մեզանից, անզեն մարդուց, ոնց կարող է երկրի գերագույն գլխավոր հրամանատարը վախենա,
դիպուկահարներ քաղաքացիական հագուստով մոտ 6-7 հոգի ֆիքսել ենք մենք մի մեքենայով վերել են պայուսակները ձեռները դե զենքնել երևի մեջը բայց ճիշտ ասած ես իջա ներքև չկարացա ֆիքսեի դրանց երևի ծառների տակ բախկվել էին որ հանկարծակի մեզանից որը մեկը գնար ինչ ասեմ էլի հաշվի հարդարտենային սրանցից ամեն ինչ սпасելի է ոնց է դիպուկահարը բերեմ են ինչի իմար Եթե հանկարծակի մոտենակ այդ մարտուն, որ մեզ վերացնեն, որովհետև հրամանը տենց է տրված։ Երևի ամեն մեկ ինչ որ գումար ավերսել է դրե գրպանը եկել էլի ես։ Այս սրիկաները, այս ազգադավերը, ես չեմ անում։ Հիմա դատարանում եք փաստացի, որովհետև նաև դուգանվել եք, ասում են ոստիկանի օրինական պահանջին չեք ենթարկվել, ճիշտ ենք հասկացել։ Չենք դուգանվել, բայց հարցը դրան է գնում էլի, մոտորապես 172 հոդվածը ասենց ասում, որ մինիմալ աշխատավարձի 50%-ի չափով պիտի դուգանեն։ Դե իմա սպասենք, դենակ է դատարան ինչ կմորոշել, դենակ է, հո, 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 հո